Երևանի գիշերներում օրորի ավելանում է լուսավորությունը։ Աշխուժանում են մայթերը, պուրակները, ժամանցի հանրային վայրերը։ Գիշերացող Երևանի մարդաշատ կենտրոնական փողոցներից ու այգի պուրակներից մինչև բոլոր վարչական շրջանների բակերը այսօր լուսավորվում են համաչափ ուշադրությամբ ու կարևորությամբ։ Այն ժամանակ, որ կենտրոնում էր լուսավորվում, թվում էր մնացածներին, որ միայն կենտրոնը կլուսավորվի, այսօր փաստ է, որ ամբողջ Երևանի բոլոր վարչական տարածքներն են լուսավորված եւ կան վարչական տարածքները, որ պակաս չեն քան կենտրոնը։ 90-ականների ճգնաժամային տարիներից հետո խորհրդային տարիները չափանիշային էին դարձել։ Այսօր արդեն նվազագույնը դարձած այդ շեմին աստիճանաբար ձգտում էր նաև մայրաքաղաքի արտաքին լուսավորության ցուցանիշը։ Արդյունքում այդքան տեսանելի արտաքին լուսավորության վերջին տարիների ծրագրային աշխատանքների շնորհիվ մայրաքաղաքում գիշերային լուսավորությունը անգամ 10%-ով գերազանցում է 80-ականների օրինակելի ցուցանիշը։ Մայրաքաղաքը լուսավորող շղթայի ընդհանուր մալուխային տնտեսությունը այսօր 1337 կիլոմետր է, ասենք նախորդ տարվա չափումից 227 կիլոմետրով ավելի, իսկ տարեկան ծրագրի ավարտին ևս 13 կիլոմետրով կերկարի։ Եվ հզորության առումով, և բակային լուսավորությունը, և փողոցային լուսավորությունը այսօր արդեն ավելին է, քան խորհրդային տարիներին։ Այսօր լուսավոր են անգամ այն բակերը, որտեղ երբևէ արտաքին լուսավորություն չի եղել։ Օրինակ, Քանաքերզեի թուն վարչական շրջանի Մինաս Ավետիսյան փողոցի 6-8-10 շենքերի բակը, որը նաև Նանսենի անվան պուրակին է կից, խաղահրապարակ է մինչ ուշ գիշեր։ Քանի որ լուսավոր է մեր այգին, մեր բակը, ժամը 10-ին նոր գնում ենք տուն։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ այս տարի մայրաքաղաքի արտաքին լուսավորությունը լրացնող ծրագիրը ներառում է 14 պուրակ, 189 փողոց ու բակ։ Այս պահին 14 այգիները ամբողջությամբ լուսավորված են, 189 փողոցները եւ բակերը արդեն լուսավորության ընթացքի մեջ են կավարտեն։ Պարուշ Սևակի անունը կրող պուրակն էլ է այս տարի լուսավորվել։ Երեխաների համար շատ լավ է սա, չնայած ուշը արդեն մութ ընկել է, բայց երեխաները սիրով այցելում են։ Մինչև ժամը 11-12-ը միշտ ստեղ ենք եղել, նորմալ է, մարդաշատ երեխաները խաղում են։ Քանաքեռ հեգի պուրակում ևս գիշերային լուսավորությունը վերականգնվել է։ Արտաքին լուսավորության տարեկան ծրագրում ընդգրկված 14 պուրակներից է նաև Մաշտոցի պողոտայի նորակառույց պուրակը։ 23 լուսատուները վերջին փորձարկումն են անցնում։ Մաշտոցի պուրակի աշխատանքները, շինարարական աշխատանքները արդեն ավարտվում են, հասել են ավարտին։ Մենք մնացել է տեղադրենք աղբամանները եւ նստարանները, եւ լույսերը դուք տեսաք, որ արդեն վերջնական փուլում են, այսօր երեկոյան կվառվեն։ Չորեքշաբթի երեկոյան պուրակն արդեն լուսավորվում էր։ Գիշերային Երևանում այսուհետ շենք առ շենք գեղարվեստաբար լուսավորվելու են նաև ճարտարապետական արժեք ներկայացնող շենքերի ճակատային հատվածները։ Այս գործում էլ Երևանի քաղաքապետի մոտեցումը քաղաքի համաչափ զարգացումն է։ Ծրագիրն արդեն անցել է կենտրոն վարչական շրջանի սահմանները։ Ի դեպ, մայրաքաղաքի արտաքին լուսավորության ամբողջ շղթան գիշերային աշխատանքի ընթացքում, ինչպես նաև ցերեկը, հսկվում է, որ անխափան գործի։ Վթարներին արագ արձագանքելուն կարող են օգնել նաև քաղաքացիները։ Մենք ունենք մշտական հերթապահություն, մշտական հեռախոսի համարով 56-27-56, որի հիման վրա նույն օրը, եթե չստացվում, հաջորդ առավոտյան վերականգնվում են բակային լուսավորությունները։